7 ore harts patasxani jamanak varchapeta haytarets vor ishkhogh khmbaktsyuna voroshel e vor hunisyan artahertin kgnan phak hamamasnakan entrakarkhov hrajarvelov reytingayinits yev nshets naev vor yerp knarkumner er unenum khortharinakan khmbaktsyuna ghekavarneri het nranq artahaytel en dirkhoroshum vor irents hamar stayutyan tarbertsyun chka inch entrakarkhov klini bargavach inch kogh inch dirkhoroshum uni verchin haytarutyan het kapvats Արդյոք դուք սա համար մեկ խաղի կանոնների փոփոխություն թե պատրաստ եք նաև գնալ հենց կուսակցության ցուցակով եւ իրոք Գագիկ Ծառուկյանը տվել է համաձայնությունը որ տարբերություն չկա ինչ հասկացա ես նորից պիտի նշեմ որ Բարգավաճ Հայաստան առաջիկա խորհրդանական ընտրությունների մասնակցելու է իր առանձին ցուցակով Բարգավաճ Հայաստանի ցուցակը բնականաբար գլխավորելու է Գագիկ Ծառուկյանը ինչ վերաբերում է ընտրակարգի ընտրության ապա այստեղ խաղը, հա, իշխանության դաշտում է, իրենք են սահմանել խաղի այդ կանոնը, Բարգավաճ Հայաստանը մասնակցելու է ընտրություններին մեզ համար, շատ ավելի կարևոր է, որ այդ ընտրությունները լինեն ազատ եւ արդար, մեզ համար շատ ավելի կարևոր է, որ ընտրությունների ժամանակ վարչական որևէ ռեսուրս չկիրառվի, ինչի ահազանգերը մենք ստանում ենք եւ նախորդին ես բարձրացրեցի նաեւ ահազանգ քրեակատարողական հիմնարկների հետ կապված եւ պաշտոնապես արդեն դիմել եմ, թե արդարադատության նախարարին, թե գլխավոր դատախազության փոխանցելով ինձ փոխանցված տեղեկատվությունը մասնավորապես Նուբարաշեն եւ Արմավիր քրեակատարողական հիմնարկներում ես կարծում եմ սա շատ ավելի կարևոր է որպեսզի ընտրությունները լինեն ազատ եւ արդար ընտրակարգի վերաբերյալ իշխանության մանդատ իշխանությունը ունի բացարձակ մեծամասնություն խորհրդարանում եւ բնականաբար ինքը կարող է իր ձայների մեծամասնությամբ որոշել ընտրակարգը այսքան բայց Տիկին Զոհրաբյան դուք որպես երկրորդ ուշ Ճիշտ եք համարում ռեյտինգայինից հրաժարվելը։ Ես նշում եմ, մեզ համար այս պահին առաջին եւ առաջնահերթ խնդիրն է, որ այս իրավիճակը, ներքաղաքական այս լարվածությունը հանգուցալուծվի, հանգուցալուծման թերևս միակ լեգիտիմ օրինական ճանապարհը դա արտահերթ ընտրություններ են եւ մեզ համար առաջնային խնդիրը այս իրավիճակում ստեղծված այս իսկապես բավականին բարդ ներքաղաքական ճգնաժամային իրավիճակում ընտրությունների ազատ եւ արդար անցկացումն է եւ իշխանության կողմից վարչական ռեսուրսների կիրառման բացառությունն է եւ մենք ամեն ինչ անելու ենք եւ ես հույս ունեմ կձևավորվի քաղաքական կոնսենսուս ընտրություններին մասնակցող բոլոր ընդդիմադիր քաղաքական ուժերի միջեւ որպիսի մենք վերահսկենք որպիսի որևէ իշխանավոր կլինի դա գյուղապետ կլինի ժեկի պետ կլինի կադաստրի շարքային աշխատող կամ կադաստրի չգիտեմ աշխատողի կոֆե փող չկիրառի իր փոքրիկ միջին կամ մեծ վարչական ռեսուրսը Խնդրեմ Ազատություն ռադիոկայան։ Ազատություն ռադիոկայանն Այրան Ալբանդյան, Տիկին Զորաբյան, շարունակելով թեման, երեկվա վարչապետի հայտարարության եւ Լուսավոր Հայաստանից օրինակ Գևոր Գորգիսյանի հայտարարությունների միջև հակասություն կա։ Վարչապետն ասում է, որ ընդդիմադիրներն ասել են, որ իրենց համար միևնույն է, որ ընտրական օրենսգիրքը կարևորը իրենք պատասխանատվություն չկիսեն, իսկ Գևոր Գորգիսյանն ասում է, ընտրական օրենսգրքի հարց ընդհանրապես այդ պայմանավորվածությունների ժամանակ չի քննարկվել։ Կարող եք մանրամասնել։ Ոչ, չեմ կարող մանրամասնել, ես չգիտեմ, տեղյակ չեմ, թե Նիկոլ Փաշինյանը, Գևորգ Գորգիսյանի կամ Էդմոն Մարուկյանի հետ ինչ է քննարկել։ Ես ներկայացրեցի Բարգավաճ Հայաստան խմբակցության տեսակետը։ Մեզ համար կարևոր է, որպեսզի ընտրություններում վարչական ռեսուրս չկիրառվի։ Հիմա դուք ուզում եք ստանալ այն, ինչ դուք ուզում եք, ես ասելու եմ այն, ինչը Բարգավաճ Հայաստանի համար կարևոր է այսքանը։ Ես պատասխանեցի, մեզ համար կարևոր է, որ առաջիկա խորհրդարանական ընտրությունները անցնեն ազատ եւ արդար եւ վարչական ռեսուրս իշխանությունը չկիրառի, ինչի նախանշանները մենք տեսանք մարտի 1-ի հանրահավաքի ժամանակ, ինչի նախանշանները մենք տեսանք Արագածոտնի մարզում Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպման ժամանակ, երբ առաջնագիծ էին բերվել դպրոցական երեխաները, եւ ինձ համար իմ քայլականների մեկնաբանությունները, գիտության կրթության նախարարի մեկնաբանությունները, որ երեխաները իմանալով, որ Նիկոլ Փաշինյանն է եկել, այսպիսի մեծ խանդավառությամբ եկել էին առաջնագիծ, իհարկե ծիծաղելի մեկնաբանություններ։ Ես պատասխանեցի ձեր հարցին, Բարգավաճ Հայաստանի համար կարևոր է, որ առաջիկա խորհրդարան ընտրություններով անցնեն ազատ թափանցիկ, որտիսի ժողովուրդը կարողանա առանց կաշկանդվելու, առանց ժողովրդի վրա տարբեր տեսակի վարչական ռեսուրսներ կիրառելու արտահայտի իր կամքը։ Շնորհակալ եմ։ Տիկին Զորաբյան, բայց դուք իերին գործընկերոջ հարցին չպատասխանեցիք։ Ես պատասխանեցի ձեր հարցին։ Ներկայացեք, խնդրում եմ։ Թերթեմ Լիանա Ռաքելյան,
Այսինքն պայմանավորվածություն գոնե ասա գեղել է, թե ոչ այդ հարցին։ Ես պատասխանեցի ձեր հարցին, Վարգավաճ Հայաստանի համար կարևոր է, որ ընտրությունները լինեն ազատ եւ արդար։ Որ ընտրակարգով, որ խորհրդարանական մեծամասնությունը կքվյարկի եւ կընդունի, մենք այդ ընտրակարգով ընտրություններին կմասնակցենք։ Իսկ միտում եք տեսնում ամեն դեպքում ռեյտինգայինը հանելու է։ Ես այդ հարցը պիտի ուղղել խորհրդարանական մեծամասնությանը, ինձ թվում է ես խորհրդարանական մեծամասնության խմբակցության ղեկավարը չեմ եւ խորհրդարանական մեծամասնության ներկայացուցիչը չեմ, որ ընտրակարգը, որ խորհրդարանը կքվյարկի, Վարգավաճ Հայաստանը ունի այնքան վստահության քվե, որ երկու ընտրակարգի դեպքում էլ ինքը կարող է իր վստահությունը իրացնել եւ կարող է ստանալ մեր ընտրողների համակիրների քվեն։ Դա միանշանակ է։ Առանձին դիրքորոշում չունի։ Ես պատասխանեցի ձեր հարցին։